Ազգային ժողովում շարունակվում են 2025 թվականի բյուջեի մասին օրենքի նախագծի քննարկումները։ Պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի խոսքերով ուժային բոլոր կառույցների հետ կապված բյուջետային հատկացումները բավական ծավալուն քննարկման են ենթարկվել։ Ի հայտ են բերվել բոլոր մտահոգություններն ու խնդիրները։ Ոստիկանության ծառայողների առողջական վիճակի վրա ուշադրություն դարձնելու անհրաժեշտություն կա։ Մտահոգիչ են հատկապես թմրամիջոցների օգտագործման հետ կապված տվյալ Թերևս ալորդ չի համարվի նաև, որպեսի ներքին գործերի նախարարության պետական բյուջետային հայտում նախատեսվեն անհրաժեշտ միջոցներ ոստիկանության ծառայողներին առողջական վիճակի կապակցությամբ լրացուցիչ հետազոտություններ կատարելու համար, կապված նաև այն հանգամանքի հետ, որ անցած ժամանակաշրջանում թվով 47 ոստիկանության ծառայողներ ազատվել են ծառայությունից թմրամիջոց օգտագործելու համար։ Ազգային անվտանգության ծառայությունում 2024 թվականի ընթացքում բազմաթիվ բարեփոխումներ են ձեռնարկվել, ասում է Անդրանիկ Քոչարյանը։ Այդ թվում նոր սահմանային պարետատաներ, նոր սահմանապահ ուղեկալներ, տեսահսկման համակարգեր, հանցագործությունների մասին հաղորդումների ընդունման ու գրանցման սպասարկման կենտրոն, կիբերանվտանգության ապահովման, ահաբեկչության դեմ պայքարի մասով միջոցառումներ, աշխատավարձի ֆոնդի վերանայում եւ այլն։ Վերջին շրջանում ազգային անվտանգության ծառայության բացահայտումները ըստ նրա այս համակարգում իրականացված բարեփոխումների արդյունքն են։ Թադևոս Ավետիսյանին ռազմարդյունաբերության ոլորտում վերջին 9 ամիսների զրոյական կատարողականն է մտահոգում։ Այդ ոլորտի համար էական լրացուցիչ ծախսեր են ավելացվում, կարծեմ 90% աճ կա այդ ոլորտի համար ընդհանուր առմամբ, եւ եթե մենք չենք անդրադառնում ձախողումներին ընթացիկ կատարողականի, զրոյական կատարողականին կամ ընդհանրապես ցածր կատարողականին, ապա ի սկզբանե վնասված կամ ի սկզբանե, այսպես ասենք, վտանգված է լինում նաև հետագա ծախսային արդյունավետությունը եւ ողջ ծավալով իրականացումը։ Գայթակությունը շատ մեծ է, որ ես ասեմ, այո, զրոն լավ թիվ է հանրային քննարկման տեսանկյունից, բայց դա զրո չի հաստատ։ Որպեսզի բոլորս առերեսվենք իրականության հետ, պարոն Մխիթար Հարապետյանը եւ Պաշտպանության հանձնաժողովը միատեղ որոշել ենք, որպեսզի նաեւ ձեր մասնակցությամբ, մեր ինդեմադիր գործընկերների եւ իշխանության գործընկերների հետ կապված, կազմակերպենք այցելություն մեր ռազմարդյունաբերական ոլորտի տարբեր ձեռնարկությունները, որպեսզի այդ զրոն եւ ոչ զրոն շոշափելիորեն բոլորս տեսնենք։ Անդրանիկ Քոչարյանի զեկույցից Արմեն Ռուստամյանն իրական Հայաստանի քաղաքացիներ արտահայտությանն է անդրադառնում։ Նա ասաց հետեւյալը, որ կառավարությունը իր բոլոր որոշումների հիմքում դնելու է իրական Հայաստանի քաղաքացու շահերը։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ մինչև հիմա գիտեինք, սահմանադրությամբ կառավարությունը Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների շահերը պետք է պաշտպանի, հիմա պարզվում է, որ ինչ-որ նոր կատեգորիա կարող է առաջանալ։ Իրական Հայաստանի իրական քաղաքացիների վերաբերյալ էլեկտրական մեքենաների ներմուծման հաջորդ տարվա քվոտայի մասին երեք բարձրացրած իր հարցը Արսեն Թորոսյանը շարունակում է. Գիտեք, որ անցյալ տարի ԵՏՄ-ից ստացել են քվոտա 2 տարի առանց մաքսատուրք մեքենաներ ներմուծելու 8000-ական ամեն տարի, եթե չեմ սխալվում։ Ու բարեբախտաբար առաջին անգամ այս տարի այդ քվոտան լրացել է։ Ինչի բարեբախտաբար, որովհետև անցյալ տարին չէր լրանում այդ քվոտան, մարդիկ չէին բերում մեքենաներ, չէին հավատում, որ այդ տեխնոլոգիական առաջընթացը Հայաստանում էլ տեղ ունի։ Եվ լրանալուն պես, իհարկե առաջացավ հարց այդ մյուս բերողները ո՞նց են անելու, ուզում են մուծեն մաքսատուրքը, չեն ուզում մուծեն այդ մաքսատուրքը։ Պատգամավորն իրեն ուղված քաղաքացիների նամակներն է ընթերցում։ Մեքենան ձեռք են բերել 10 օր առաջ ու հիմա ասում են, որ 22 թվականի դեկտեմբերի 31-ից հետո արտադրվածները չեն մաքսազերծվի։ Օրինակ իմ մեքենա 22 թվականի դեկտեմբերի է, այսինքն մի ամսվա է տարբերությունը, բայց եթե նույնիսկ լիներ 20 կամ 21 թվականի, իրենք դա չեն նշել, թող այդպես թող օրենքը չանդրադառնա արդեն գնված եւ ճանապարհին գտնվող մեքենաների վրա։ Եթե նոր որոշումն ընդունվի, ավելացված արժեքի հարկից կազատվեն միայն 2022 թվականի դեկտեմբերի 31-ից հետո թողարկված մեքենաները, ինչը փաստի առաջ է կանգնեցրել քաղաքացիներին, որոնք արդեն էլեկտրական մեքենաներ ներկրելու փուլում են։ Գեղամ Մանուկյանը սպառազինությունների մասին իր եւ ՊՆ-ի աշխատակիցների կռիվները հիշեց։ Ռազմական ոլորտը զենքի վաճառքը գաղտնիություն է պահանջում։
Հայաստանի Հանրապետության զինված ուժերը այսօր դարել են Հնդկաստանի ռազմաարդյունաբերության գովազդային վահանակը։ Երեք ամբողջ հայկական մամուլը գրում է, այս ինչ հրթիռում ուղևորվել է Հայաստան։ Դրա համար էլ ամեն անգամ ասում եք լոգիստիկ խնդիր կա, լավ փոխնախարարին Բրուտյանին ասում եմ, լավ պայմանագիր կնքելուց, կարող եք գրել, որ սրա մասին հրապարակում արգելված է մոտոր ամբողջ աշխարհանում։ Սուրեն Պապիկյանը տեղից սկսեց խոսել, կրքերը թեժացան, ներքին գործերի նախարարության բախտը բերեց։ Չի կարելի։ Լրություն, հիմա ելույթի։ Միրոպը, ելույթի, պարոն Պապիկյան, հարգելի գործընկեր։ Լավ։ Պարոն Սուկյասյան, ոչ, պարոն Սուկյասյան, հնդկական մամուլը թող չգրի, ոչ մեկ թե չի համարձակվի գրել։ Մանուկյան, այս անգամ Վահե Ղազարյանի բախտը բերեց, ներքին գործերի նախարարությանը ժամանակի պատճառով չհասցրեցի։ Գևորգ Պապոյանը ներկայացնում է իր խոսքերով տնտեսության հաջողության մասին վկայող թվերը։ Հայաստանի համախառն ներքին արդյունքն այս տարվա առաջին կիսամյակում աճել է 6.5%-ով։ Այս աճը պայմանավորված է տնտեսության մի շարք ճյուղերում ավելացված արժեքի բարձրացմամբ։ Արժույթի միջազգային հիմնադրամի կանխատեսումներով 24 թվականին Հայաստանի ՀՆԱ-ի աճը կլինի 6%, որով մենք կզբաղեցնենք 17-րդ տեղը 190 երկրների շարքում։ Կառավարությունը կանխատեսում է, որ տարեվերջին տնտեսական աճը կկազմի 5.8%։ Ազգային ժողով կառավարություն հարցու պատասխանին ընդդիմությունը չմասնակցեց։ Կրկին էլեկտրական մեքենաների մաքսազերծման մասին հարցը Նարեկ Բաբայանը էկոնոմիկայի նախարարին է ուղղում, բայց վարչապետն է պատասխանում. Ես եկել եմ որոշմամբ, որ մենք այդ երկու տարվա սահմանափակումը չենք կիրառի, այսինքն հունվարի 1-ից կիրականացնենք որոշում, ինքս համաձայն չլինելով դրա հետ, ձեզ ուղիղ ասեմ, բայց նաև ուզում եմ ասել, թե ինչու ես այնուամենայնիվ այդ որոշումը կայացրեցի, որովհետև կարծում եմ, որ մեր պետական մարմինները ճիշտ չեն կոմունիկացրել հարցը, և միայն այդ պատճառով մենք պետք է այդ որոշումը կայացնենք դրա հետ համաձայն չլինելով։ Արևիկ Սարդարյան, Արմալուր։